Պարոն Մելիքշահ Նազարյան, խանդրադառնում ենք այստեղ լինելու հանգամանքին, ինչ վտանգներ եք դուք տեսնում, հատկապես Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարություն ազգային ժողովում Արցախի եւ Հայաստանի հետ կապված։ Տեք մենք բոլորս կենտրոնացել ենք վերջին հայտարարության վրա, բայց նա տարիներ շարունակ նույն բանն է ասում, ավելին որքան ռեսուրս եւ ուժ է ունեցել, իր ասածը կյանքի է կոչել։ Եվ հիմա իրավիճակի բարձրություն կայանում է նրան, որ Հայաստան այլևս ռեսուրս չունի սպասարկելու Փաշինյանի քաղաքականությունը, նրա այդ ամեն ինչ թշնամուն զիջելու մտադրությունները, ցանկությունները, ինչ որտեղ նաև արդեն այդ իդեա ֆիքս է, սպառվել են այդ հնարավորությունները, այդ ռեսուրսները, եւ հասել ենք մի սահմանագծի, որից այն կողմ Հայաստանի լինել չլինելու խնդիրն է։ Դրա համար ես կարծում եմ, որ հանրությունը իսկապես պետք է գիտակցի, թե ինչ իրավիճակում ենք հայտնվել, արտաքին եւ ներքին ինչ սպառնալիքներ կան, եւ պետք է ինչ որ քայլեր ձեռնարկել այդ սպառնալիքները չեզոքացնելու համար։ Փաշինյանի հերացումը ընդհանրապես այդ քայլերից առաջինը պետք է լինի, որովհետեւ իրականում իրավիճակը այնպիսին է, որ այսպես ասած, այս ռեժիմը լուրջ աջակցություն ունի դրսից, ներսից, այդ աջակցություն ցուցաբերող ուժերը նրանք Հայաստանի լավը չեն ցանկանում, ճիշտ հակառակը, ամեն ինչ անում են տարածաշրջան թուրք-ադրբեջանական դաշինքի համրափնդման համար, եւ այս տեսակետից մենք պետք է հասկանանք որպես ժողովուրդ, որպես ազգ, որ ունենք գործեր անելու եւ ունենք լուրջ խոչընդոտներ հաղթահարելու։ Չեմ ասում մարդկանց վախեցնելու, չեմ ասում մարդկանց հիասթափեցնելու համար, բայց ասում եմ, որպեսզի մարդիկ գիտակցեն, որ բավական դժվար ճանապարհի առաջի քայլերն են այսօր կատարվում փաստացի, պետք է մի կողմ դնենք նախկինում ունեցած եւ ձախողումների, այսպես ասած, կսկիցը, դառը կսկիցը եւ տարաձայնություններ եւ այլն, եւ բոլոր կարող ուժերին, որտեղ որ լինեն նրանք, Հայաստանում, Սփյուռքում, Արցախում, անգամ չեմ բացառում այս գործող իշխանությունների հետ համագործակցած կամ ներսում գտնվող ինչ-որ մարդկանցով, այս ամեն դեպքում բոլոր կարող ուժերին պետք է հրավիրել Երևան, պետք է հրավիրել հրապարակ եւ սկսել այդ պայքարը։ Ես չգիտեմ ինչ ծավալներով դա կընթանա, բայց կարծես թե պահանջը եւ գիտակցությունը հանրության շրջանում արդեն ձևավորված է։ Նիկոլ Փաշինյանն ասում է, նշաձողը պետք է իջեցնենք, ասում է, որ Արցախի կարգավիճակը այլևս նպատակ չէ, այլ միջոց է։ Սրանք ինչ վտանգներ են պարունակում այս հայտարարությունը եւ ինչ կարող ենք հասկանալ նշաձողն իջեցնել ասելով։ Նշաձող իջեցնել նշանակում է Արցախը հանձնել Ադրբեջանին, բառից բուն իմաստով։ Այսինքն թողնել Արցախի կարգավիճակ, ցանկացած կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Սա նշանակում է առնվազն Արցախի Նախիջևանացում, անդրադառնում շատ ավելի արագ, քան դա եղել է Նախիջևանի պարագայում։ Բառից բուն իմաստով մի քանի ամիսների, եթե չասեմ 1-2 ընդհանեն ամիսների հարց է։ Դա է նշանակում Արցախի կարգավիճակի իջեցումը։ Բայց Փաշինյանը միայն դա չի ասում, նա նաև ասում է, որ Հայաստանը դա ինչ է, դա տարածքներն են արդյոք Հայաստանը։ Տարածքները չեն, ասում է, Հայաստանը դա մարդիկ են եւ մակ անդամ լինելու մեր հնարավորությունը, միջազգային հանրության չփվելու հնարավորությունը։ Իսկ այդ նույն տրամաբանության մեջ առանց Սյունիքի էլ Հայաստանը կմնա Հայաստան, Փաշինյանի ասելով, առանց Գեղարքունիքի էլ, եւ միայն Երևանն էլ կարող է լինել այդ տրամաբանությամբ Հայաստան։ Հետեւաբար ինքը նրա խոսքի մեջ սպառնալիք կա ամբողջ հայկական պետականության համար, եւ ինչպես արդեն ասացի, հաջորդ քայլերին, հաջորդ զիջումների ռեսուրսը այլևս պետությունը չունի, որ եթե մենք ուզում ենք լինել ինքնաբավ, ինքնուրույն, սեփական անվտանգություն ապահովող երկիր, մենք պետք է այս օրակարգից ժամ առաջ հրաժարվենք։ Ասում է, որ իրավունքները պետք է երաշխիքներ ունենա Արցախի ժողովուրդը իրավունքների պաշտպանության հարցում։ Ինչ երաշխիքներ կարող է ունենալ, կամ եթե միջազգային հանրությունը երաշխիքներ տալ, որքանով դա կարող է ապահովված լինել եւ նրանք կարողանան ապրել Ադրբեջանի կազմում։ Գիտեք, հայ ժողովուրդը միակ երաշխիք ունի անվտանգության, բացառապես մեկ երաշխիք, եւ դա հայոց ազգային բանակն է, մեր պետության սահմաններում կանգնած։ Երբ որ Փաշինյանը ասում է, որ սահմանում կանգնած զինվորը դա խաղաղություն չէ, դա գիտեք ամենամեծ ստորությունն է, որ կարող էր հնչել երկրի պատերազմող երկրի ղեկավարի կողմից։ Երբ որ քեզ վրա հարձակում են, քո գյուղերը գրավում են ամեն հարմար առիթի, եւ դու ասում ես, որ խաղաղություն ունենալու համար մենք պետք է այնտեղ չունենանք զինվոր, ամենամեծ ստորությունը եւ ամենամեծ պետական շահերի եւ անվտանգային շահերի դավաճանությունը, որ կարող է տեղի ունենալ։ Դրա համար, երբ որ ասում ենք, թե ինչ երաշխիքներ, իհարկե միայն մեկ երաշխիք՝ հայոց ազգային բանակ։ Դրա կողքին կարող են հայտնվել այլ
գործոններ, որոնք կնպաստեն այդ երաշխիքի ամրապնդմանը։ Չգիտեմ, միջազգային հանրությունը, համագործակցությունը դա կլինի, դաշնակցային հարաբերություններ կլինեն, տնտեսության աճը կլինի, դեմոգրաֆիկ աճը եւ այլ բազում խնդիրներ, որոնք պետք է բոլորը ուղված լինեն գլխավոր երաշխիքի ամուր լինելու այդ խնդիրը լուծելուն։